Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, նախ հետևյալի մասին, որ մենք ունենք երկու խնդիր, որը պետք է դիտարկենք մանրակրկիտ, ոչ թե կանխատեսենք, այլ որոշակիություն մտցնենք այս անորոշությունների վիճակում, մեկը գահավիժման, տնտեսության կամ համախառն ներքին արդյունքի անկման կամ գահավիժման կետը տեղորոշելն է, որը շատ բարդ բան է, բայց կասեմ, թե ինչ գործոններ քննարկենք, երկրորդը վերականգնման տեմպերը կանխորոշելն է եւ այն քաղաքականությունը, որով մենք խթանելու ենք այդ վերականգնման վեկտորը։ Հնարավոր է, թե հնարավոր չի, իհարկե հնարավոր է, եթե ասեինք անհնար, ոչ էլ այստեղ խոսեինք։ Հիմա մի հատ հասկանանք, թե մարտի 14-ից 15-ից հետո միջև հիմա մենք որ կետում հայտնվեցինք եւ ինչ պետությունը արեց արտակարգ իրավիճակներում, ինչ աջակցողական քաղաքականություն մշակեց։ 25 միլիարդ դրամ սոցիալական, 25 միլիարդ դրամ աջակցության։ Միանշանակ պետք է ասեմ, որ իհարկե դրանք անբավարար են, բայց նայած ինչ նպատակ ես դու դրել։ Այսինքն ինչ նպատակ որ դնում է, այդ նպատակին ծառայեցնելու համար կառավարությունը կրում է քաղաքական պատասխանատվություն։ Հիմա եթե մի երկու թիվ ասեմ, որոնց մասին ասել եմ, արդեն պարզ կլինի։ Արդեն ասել եմ, որ առաջին միջոցառումը, որը վերաբերում է հիմնական այսպես խթաններից մեկն է, ուրեմն ընդամենը 264 ընկերություն, 264 հայտ է բավարարվել 19.5 միլիարդ դրամի շրջանակներում։ Այսինքն ունենք 25 միլիարդ, դրանից 19.5-ը 264 հայտ է։ Սա լավ է թե վատ է։ Այնքան էլ լավ չի։ Որտեվ եթե ես մենակ սա դիտարկեմ ոչ փոքր միջին ձեռնարկություններ, այլ 16000 ձեռնարկություն, որոնք աշխատում են ավելացված հարկի ռեժիմով, 264-ը շատ փոքր թիվ է։ Հիմա այստեղ երկրորդ հարցն է, բայց այդ 16000-ից պետք է որ աջակցեին, չգիտեմ 10000-ին կամ 8000-ին։ Մենք չգիտենք դրա մասին։ Դրա համար ես մնում եմ իմ տեսակետին, որ այս փաստաթղթի քննարկումը մենք չպետք է վերածեինք զուտ բյուջետային իրավական գործընթացի քննարկման, որտեղ մենք պետք է իմանանք բովանդակությունը, սա բովանդակություն չի ասում։ Ասում ես կանխատեսել եմ -2% հնա ու դրա շուրջը կառուցում է դեֆիցիտը, հետո վերաբաշխում, ասենք 3-4 հայտանիշ է դնում, հետևի բովանդակությունը դուրս է մնում։ Սա ամենակարևորն է, որ ես բաց թողում եմ համարում, որ բովանդակություն չկա։ Եվ երբ որ ասում են, բա որտեղից իմանանք, թե ինչքան կլինի անկումը, դրա համար տարբեր ձևերով ես փորձեցի հարկեր հնան ոնց է փոխվում, ինչ ժամանակում քանի օր են կորուստները հաշվում եւ ոնց էլ հաշվարկներ անենք, դրանք կարող է իսկապես տարբերվեն, բայց 35-40 միլիոն դոլարը մարտի 15-ից հետո օրեկան եւ ներարկված գումարները մոտավորապես 2-3 կամ թողնի 4 միլիոն դոլար օրեկան մեծ դիսոնանս է առաջացնում։ Այսինքն այն բացը լրացնելը մենք պետք է հասկանանք ինչի հաշվին է։ Արդեն իսկ պարզ է, որ եթե գալու ենք 80 միլիարդին, հետո այդ 80 միլիարդն է շատ չի լինելու, որ գեներացնի այն ինչ որ մենք ակնկալում ենք։ Սա նշանակում է, որ մենք ենթադրում ենք, որ օրինակ մայիսի 5-ից հետո, երբ որ տնտեսական գործունեության հիմնական կամ բոլոր տեսակները թույլատրվեն, ենթադրում ենք արդյոք, որ ավտոպիլոտով ինքը հետ է գալու մինչև մարտի 14 կամ մինչև մարտի 13։ Ես կարծում եմ ոչ, որտեղ բիզնեսները ամիս-ամիսուկես որ կանգնում են, խնդիրներ առաջանում աշխատողների, չգիտեմ, մարդիկ տարբեր պլաններ են կազմում, սառում է կյանքը, պետք է մոբիլիզացվեն, վերակազմակերպվեն, եւս ամիս-ամիսուկես հələ մենք սենց ինչ որ տեմպերով գնալու ենք։ Այս հաշվարկներն է ինձ պետք, որ բացակայում է այստեղից, եւ դրա համար եթե ես վերցնեմ, որ մենք պետք է թույլ չտայինք սպառման մակարդակի անկում, իսկ Հայաստանը սպառող երկիր է, 92-3% սպառում հնա, 17% ներդրումներ հնա, բայց մի ուրիշ բան էլ ասենք, որտեղ չխոսեցինք, շատ կարևոր երկու բան, վարկեր հնա, 3.5 տրիլիոն ունենք, հնան 5 ու քանիսից իջեցնում ենք 4 ու 6-ի, բայց ուրեմն աճում է, չէ՞, վարկեր հնա հարաբերակցությունը, նույնը ավանդներ հնան, ինքը մեխանիկորեն աճում է, որտեղ ավանդները մնում են նույն մակարդակին։ Այստեղ ամենակարևոր բանն է, որ մենք պետք է կարողանանք 3-4 ուղղությամբ կայունություն պահպանենք։ Առաջինը դա առողջապահական կայունությունն է, որտեղ պետք է չխնայենք, երկրորդը դա ռազմական ծախսերն են եւ երրորդը սոցիալականն է։ Նոր չորրորդում գալիս է այն լծակները, որ ուզում ենք դնենք բիզնեսի վրա, որ ինքը սկսի աշխատացնի խթան հանդիսանա։ Սոցիալական ուրեմն առումով էլի ասեմ ինչա, եթե ես այդ 25 միլիարդից անում եմ գազի էլեկտրաէներգիա 2.5 միլիարդա կազմում, տակը 22.5 միլիարդը որ բաժանեմ նույնիսկ միայն 86000 ընտանիքների վրա, որոնք նպաստառուներ են, ստանում ենք մեկ ընտանիքի համար օրեկան մի հոգու համար 2900 դրամ։
Շատ է թե քիչ է օրական 2900 դրամը։ Իհարկե քիչ է, այն էլ ես ուղղակի sense պայմանական բաժանել եմ 86000-ի։ Այսինքն թվեր կան, երբ որ ուրեմն մենք խոսում ենք չափելի թվերով, էլի լիքը թվեր կա, այդ թվում փոքր միջին բիզնեսի, որ մենք տեսնում ենք, որ չափազանց անբավարար է եղել այդ կորուստների համեմատ այն փողերը, որ մենք ուզում ենք դնենք, եւ ես հարգելի գործընկերներ, ուղղակի զգուշացնում եմ, խորհուրդ եմ տալի շատ բարեկամաբար, որ 3-4 ամիս հետո կարող է դառնի սեպտեմբերի սկզբին նորից գալու եք այստեղ, նորից դեֆիցիտը մեծացնելու եք, որ այն ինչ որ դուք կանխատեսել եք անկման համար, հիշեք, ես խնդրում եմ դուք հիշեք, անկման այս աստիճանը չափազանց փոքր անկում է։ Այս պանդեմիայի պայմաններում չեմ ուզում համեմատեմ 2008-ի հետ, երբ որ կառավարությունը բերել էր 9.2% աճ 2009-ի համար եւ ունեցանք -14.1, այսինքն 23% ընդհանուր անկում գնաց։ Այսինքն ինչ ենք ասել, բերել ենք 7%, 6.9%, այս ինչ բան է։ Սա անհասկանալի է բավականին։ Եվ այսպես շատ բաներ կար ասելու գեներացիայի համար, ես կարծում եմ հետեւյալը, հիմա քաղաքական գնահատական եւ ամփոփեմ խոսքս։ Մենք կարծում ենք, որ այն ինչ որ արվում է, դա բավարար չի։ Մենք կարծում ենք, որ շատ առաջարկներ, որ ընդդիմությունը ասում է, ոչ միայն ընդդիմությունը, տարբեր մասնագետներ, ավարտում եմ, էլի քիչ է հաշվի առնվում։ Կան իհարկե դեպքեր, այս վերջի արտահերթը նաև, բայց ես կարծում եմ, որ մեր քաղաքական ուժը այս պահին պատրաստ է վեր կանգնի մի վիճակից, երբ կառավարությունը շատ այլընտրանքներ չունի։ Այսինքն սա ճաշակի ու նախասիրության հարց չի, որ կառավարության ճաշակով պայմանավորված գնանք մի 10 ուղղություններով, այդ առումով Բարգավաճ Հայաստանը այս նախագծին քվեարկելու է, ստորադասելով իր քաղաքական կուսակցական շահը, որտեղ շատ առաջարկներ պարզ չի թե դուք չեք ասում շատ հստակ ոնց է ընկալվել կամ ընդունվել, ստորադասում է այս պահին քաղաքական կոնյունկտուրան, կուսակցական շահը ի օգուտ ժողովրդի շահի, ի օգուտ հանրային շահի եւ ելի եմ ասում, քանի որ կառավարությունը չունի տարբեր այլընտրանքներ իր ճաշակով ու նախասիրությամբ, վեկտորը ինքը մեկ է, պիտի գնա տենց, մեջը լիքը խնդիրներ կա, մենք այս բյուջեին կողմ քվեարկենք ելնելով այն ինչ որ ես ասեցի։ Շնորհակալություն։